Քրիստոս տոնավ եւ հայտնեցավ մեզ եւ ձեզ մեծ ավետիս Շանթ եթերը շարունակում է Հորիզոնը։ Հայաստանի առաքելական եկեղեցին այսօր տոնում է Հիսուս Քրիստոսի Սուրբ Ծննդյան ու Աստվածահայտնության տոնը։ Ծննդյան տոնի մեկնարկը տրվել է 3 երեկոյան հայաստանյաց բոլոր եկեղեցիներում մատուցվել է ճրագալույցի Սուրբ Պատարագ։ Ճրագալույցի պատարագի ընթացքում հատուկ արարողակարգով վառվել են տաճարի ջահերն ու կանթեղները։ Իսկ այսօր հայաստանյան բոլոր եկեղեցիներում մատուցվել է տերունական պատարագ, որից հետո կատարվել է ջրօրհնեքի կարգ։ Ավանդույթի համաձայն խաչը ջուրն իջեցնելը խորհրդանշում է Հիսուսի մկրտությունը հորդանան գետում։ Պատարագիչը խաչով ապա մյուրոնով օրհնել է ջուրը։ Հավատացյալները այդ ջրից տուն են տանում որպես օրհնություն։ Սուրբ Ծննդյան տոնի պատարագից հետո քահանաները այցելում են հավատացյալների տները կատարելու տնօրհնեքի արարողություն։ Սիրելի հայրենակիցներ, ճրագալույցի երեկո է եւ ես ուզում եմ Սուրբ Ծննդյան եւ Աստվածահայտնության այս հոգեպարար օրը աղոթենք միասին, որ բարձյալն Աստված օրհնի, խաղաղ պահի ու պահպանի հայրենի մեր երկիրը և աշխարհը համայն։ Աղոթենք, որ մեր հայրենիքը դառնա մսուր Աստվածային ներկայության և մեր ժողովրդի զավակների հոգիները զորանան հավատով ու լավատեսությամբ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ճրակալույցի երեկոյին շնորհավորել է համայն հայությանը Սուրբ Ծննդյան տոնի առիթով։ Սիրելի հայրենակիցներ, ճրակալույցի երեկո է եւ ես ուզում եմ սաղմոսով շնորհավորել Սուրբ Ծնունդը։ Սաղմոս համար 24 աղոտք վտանգի պահին, այսուհետև սաղմոս դավթի։ Դեպի քեզ Տեր բարձրացրի հոգիս, Աստված իմ, քեզ վրա դրի հույսն իմ, թողամոթով չմնամ, եւ թշնամիներս չծիծաղեն ինձ վրա։ Բոլոր նրանք, ովքեր հույսով սպասում են քեզ, ամոթով պիտի չմնան, այլ ամոթով պիտի մնան անօրենները իրենց ունայնության մեջ։ Տեր, ցույց տուր ինձ քո ճանապարհները եւ քո շավիղները, սովորեցրու ինձ։ Ինձ առաջնորդիր քո ճշմարտության մեջ եւ ուսուցանիր ինձ, քանզի դու ես փրկիչ Աստվածն իմ ու ես հանապազ քեզ եմ սպասում։ Հիշիր Տեր քո գթություններն ու ողորմությունները, որոնք հավիտենական են։ Իմ մանկության ու տհասության մեղքերը մի հիշիր, այլ հիշիր ինձ Տեր քո ողորմությամբ, ըստ քո բարության, քանզի դու քաղցր եւ ուղիղ ես Տեր։ Դրա համար էլ մեղավորներին դնում ես օրենքի գիտության ճանապարհի վրա։ Հեզերին առաջնորդում ես դատաստանի մեջ, հեզերին սովորեցնում քո ճանապարհները։ Տիրոջ բոլոր ուղիները ողորմություն ու ճշմարտություն են նրանց համար, ովքեր պահում են նրա ուխտն ու վկայությունը։ Հանուն քո անվան Տեր, քավություն տուր իմ մեղքերին, քանզի շատացան դրանք։ Ով է այն մարդը, որ վախենում է տիրոջից, Տերը նրան սովորեցնելու է իր ընտրած ուղին։ Նա բարության մեջ պիտի հանգչի, նրա սերունդը երկիրը պիտի ժառանգի։ Տերը զորացուցիչն էր երկյուղացների եւ իր ուխտը նրանց է սովորեցնում։ Աչքերն իմ մշտապես տիրոջն են ուղված եւ նա պիտի հանի ոտքերս թակարդից։ Նայիր ինձ եւ ողորմիր ինձ, քանզի միամորիկ եմ ես եւ աղքատ։ Սրտիս նեղությունները խիստ շատացան, ազատիր ինձ իմ վշտերից։ Տես իմ նվաստացումն ու տառապանքը եւ թողություն արա իմ բոլոր մեղքերին։ Տես թշնամիներս որքան բազմացան եւ անիրավ ատելությամբ ինձ ատեցին։ Պահպանիր ինձ ու փրկիր ինձ եւ թող ամոթով չմնամ, որ հույսս դրեցի քեզ վրա։ Ամբիցներն ու արդարներն ինձ կցոր տեղան եւ ես սպասեցի քեզ։ Փրկիր Աստված Հայաստանն ու Արցախը իր բոլոր նեղություններից։ Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ մեզ եւ ձեզ մեծ ավետիս։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը շնորհավորել է Սուրբ Ծննդյան եւ Աստվածահայտնության տոնի արթիվ։ Սեր, բարություն եւ աստվածավախություն է մաղթում Facebook-ի իր էջում գրել է Սիմոնյանը։ Որոշում է կայացվել սահմանափակ ժամանակահատվածով Ղազախստան ուղարկել ՀԱՊԿ-ի հավաքական խաղապահուժեր, այս մասին հայտնել է կազմակերպության հավաքական անվտանգության խորհրդի նախագահ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։
Ղազախստանի Հանրապետության նախագահ Կասիմ Ժոմարտ Տոկաևի դիմումի հիման վրա եւ Ղազախստանի ազգային անվտանգությանը եւ ինքնիշխանությանը սպառնացող վտանգների բերումով, որն առաջացել է այդ թվում արտաքին միջամտության արդյունքում, ՀԱՊԿ-ի հավաքական անվտանգության խորհրդը հավաքական անվտանգության պայմանագրի 4-րդ հոդվացի համաձայն որոշում է կայացրել սահմանափակ ժամանակահատվածով Ղազախստանի Հանրապետություն ուղարկել ՀԱՊԿ-ի հավաքական խաղաղապահ ուժեր այդ երկրում իրավիճակի կայունացման եւ կարգավորման նպատակով։ ՀԱՊԿ-ը հայտնել է, որ Ռուսաստանցի խաղապահների առաջին ստորաբաժանումներն արդեն իսկ Ղազախստանի տարածքում են եւ կատարում են իրենց առջև դրված խնդիրները։ Ռուսաստանյան աղբյուրները հայտնել են, որ Ղազախստան են տեղափոխվում օդադեսանտային զորքերի ծառայողները։ Կազմակերպության հավաքական խաղապահ ուժերի կազմում ներառված են Հայաստանի, Ռուսաստանի, Բելարուսի, Տաջիկստանի եւ Ղրղստանի զինված ստորաբաժանումները։ Հավաքական խաղապահ ուժերի հիմնական խնդիրները լինելու են պետական եւ ռազմական կարևոր օբյեկտների պաշտպանությունն ու աջակցություն իրավապահ մարմիններին։ Դրանով հանդերձ հայտնի է դարձել, որ քվորումի բացակայության պատճառով Ղրղստանը չի կարողացել հաստատել Ղազախստանում ՀԱՊԿ-ի կազմում խաղաղապահ զորակազմ ուղարկելու հարցը։ Սրանով հանդերձ Ղրղստանի կառավարությունը հայտնել է, որ երկիրը չի կարող մերժել Ղազախստանի օրինական իշխանությունների օգնության խնդրանքը։ Ղազախստան ՀԱՊԿ-ի զորք ուղարկելու լուրը իգիտություն են ընդունել Եվրոպական Միությունում, բայց նաև Եվրոպական Միության բարձր ներկայացուցիչ Ժոզեֆ Բորելը կոչ արել Ռուսաստանին հարգել Ղազախստանի ինքնիշխանությունը։ ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասը այսօր հեռախոսազրույց է ունեցել հավաքական անվտանգության խորհրդի նախագահ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ։ Ստանիսլավ Զասը տեղեկացրել է Ղազախստանի Հանրապետությունում տիրող իրավիճակի եւ այն կարգավորելու համար հավաքական խաղապահ ուժեր ուղարկելու մասին հավաքական անվտանգության խորհրդի որոշման իրականացման ընթացքի վերաբերյալ։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը հանդես է եկել Ղազախստանում ստեղծված իրադրության վերաբերյալ հայտարարությամբ։ Անհանգստությամբ եւ մտահոգությամբ ենք հետևում Ղազախստանում տեղի ունեցող զինված բախումներին։ Ահաբեկչական խմբավորումների ներթափանցման մասին լուրերը տագնապալի են։ Խստորեն դատապարտում ենք բռնությունը եւ համոզված ենք, որ այն չի կարող քաղաքական խնդիրների լուծման ճանապարհ լինել։ Հավատացած ենք, որ անհրաժեշտ է քայլեր ձեռնարկել հետագա բախումները կանխելու եւ երկրում խաղաղ քաղաքական գործընթացների, այդ թվում եւ քաղաքացիների խաղաղ հավաքներ անցկացնելու եւ արտահայտվելու իրավունքի իրացման համար անհրաժեշտ հանդուրժողականության մտնոլորտի վերականգնման ուղղությամբ։ Ղազախստանում Հայաստանի Հանրապետության դեսպանության տվյալ դրով այս պահի դրությամբ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների շրջանում Ղազախստանում տեղի ունեցող իրադարձությունների հետևանքով տուժածներ չկան, այդ մասին հաղորդել է Հայաստանի արտաքին գործերի նախարարության մամուլի խոսնակ Վահան Հունանյանը։ Հայաստանում 3 կատարվել է 4220 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 134 նոր դեպք, ինչը կազմել է թեստավորվածների 3.1%-ը, կա 154 առողջացած, 4 մահվան դեպք, փաստացի բուժում է ստանում 3427 մարդ։ Հորիզոնում այժմին այսքանն էր, օրական փոփենք ժամը 22-ին Հորիզոնի գլխավոր թողարկման առայժմ։ Շանտ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով,
Telemax 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Opticom 905-րդ ալիքով, Arpinet 18-րդ ալիքով, Շիրակ Telecom 2-րդ ալիքով։